Հիշում եմ, առաջին կոճակը վաստակելուց հետո այրեցի բոլոր տիկնիկներս, հիմա այս ցեխագունդը պատրաստ է վայրել։ Այս եմ ինձ ասել։ Քեզ արդեն սկսել են կույսերը հետաքրքրել։ Ինչ կույսեր, այդ մասին չենք խոսում։ Հրամից բախած այդ ամբարո կույսերը։ Սուրա, դու խմած ես։ Որի գել են էստեղ քրիստոնեություն տարածելու։ Դրա համար էլ պարտավոր եմ նրանցով զբաղվել։ Ֆելիքս։ Սուրա, ես իմ մեթոդներն ունեմ։ Դու իրանք չունես այդպես դատել։ Դու իմ կինն ես, ուրեմն ախ եւ առաջ քաղաքական գործիչ ես։ Ո՞նց եմ քեզ զզվեցրել։ Այդպես երևի ինձանից զզվել է իմ բարձը։ Ձեր երկուսի տարապանքը, դուք արտաքինով էլ եք նման վել իրար։ Մի տարբերությամբ։ Բարձն ավելի շատ շանս ունի ինձ կայթակղելու, քան դու։ Համբեր ես, շուտով կգնանք Հռոմ։ Քել եմ Հռոմիտ վրա։ Կգնանք Հռոմ և գիշերները չես ձանձրանա։ Ոչինչ չի կարող ինձ այս հողից պոկել։ Ինչու՞։ Որքան քիչ է երկրի բնակչությունը, տարօրինակ զուգադիպությամբ պակասում է նաև տղամարդկանց քանակը։ Տղամարդիկից երբեք չեն հետաքրքրել։ Շատ սրամիտ է։ Ցավոք, նրանց ստորացնել ուրիշ եղանակ ինձ հայտնի չէ։ Այդ փիլիսոփայությունը այստեղից է ընդունվել։ Դու Հռոմում էլ կարծեմ շատ սուրբ չէիր, այնպես որ այդ լեռնոտ փիլիսոփայությունը քեզ չի փրկի։ Ինձ ոչինչ չի փրկի, այլևս։ Դու չես ուզում Հռոմ վերադառնալ։ Հռոմ չկա։ Այս խոսակցության մեջ ոչ մի նպատակ, ուրեմն և իմաստ չեմ տեսնում։ Վերջերս հետս մի խայտարկվան էր կատարվում ամեն օր կեսգիշերային բացարձակ մութության ու լռության մեջ, հանկարծ ալիքների խշշոց էի լսում։ Ժամանակ տարածություն խառնվում էին միստիկայի մեջ։ Ես հայտնվում էի Նեապոլի ծովածոցի մեր ամառանոցում։ Պարզվեց, որ Ադրիատիկի ալիքների ձայնը հիմատ գրետայի շնչարությունն է։ Տխուրը դիտաղից մերելի իմացար թաքորի խոզը ինֆարկտի ծատկերը։ Քաղաքականապես ամենա գիտակից խավը խոզերն են։ Քեզ ինձ հետո իհարկե։ Ես ասում եմ որպես քաղաքական գործիչ։
Բայց քեզ հետ ուրիշ բանի մասին էի ուզում խոսել. Ֆելիքս, այս գիշեր Ալբինոսը ուզում էր սողոսկել ընջարանս. Ինչ վերաբերում է քաղաքական գործերին, ես պարտավոր չեմ քեզ հաշվի տալ. Ֆելիքս, այս գիշեր այդ լպիշը ուզում էր վերջացնենք այս խոսակցությունը.